Մեն գտնվում ենք Եղարքունիքի մարզի մեծ մասրի համայնքում, որտեղ 3 այս ուղությամբ հակառակորդը հարվածային անոթաչու թռչող սարքից հրթիռ է արձակել, որի հետևանքով 1 քաղաքացիական անձ զոհվել է, 2-ը տարբեր աստիճանի մարմնական վիրավորումներ ստացել։ Հրթիռը ընկել է հենց այստեղ, որի հետևանքով տունն ամբողջությամբ ավիրվել է։ Ավերածության հետևանքները ոչ միայն այստեղ, այլ նաև տարբեր համայնքներում բազմաթիվ են։ Հարցակից այն ասեցինք, դուրս եկանք բոլորովս, չարսերեցինք մեքենան ստենք, վազքով եկանք, ինչով հասանք ստեղ, տեսանք արդեն այրվում ա տունը։ Քնած ձև է մարդը, եկել ենք ման գալով, նոր եկել ենք ստեղ, տեսել ենք, որ ինքը, ասենք, տեղում մահացել էր։ Գյուղում խոճապ չկա, նորմալ է, ամեն մարդ իր բանի գործին է։ Թուրքից մենք չենք վախենում, չենք էլ վախենալու։ Մենք ախտելու ենք մինչև վերջ, գնալու ենք մինչև վերջ։ Փախնելու տեղ չունենք, սա մեր հողն է, մեր հետևում մեր երեխեքն են։ Մենք ամուր պետք է պահենք այս մեր սարից, այս կողմ առջացնի։ Առավոտն է եղել, մի հատ այդ սարի վրա ընկել, այս հետևի այդ գյուղի հետևի սարի վրա ընկել, ու այն կողմ դեպի Զոթի կողմն է ընկել, այս սրանք չի տրակել, այդեղինը տրակել է։ Ձայներ եկավ, նայեցինք ու տեսանք, որ ընկավ։ Ընթացքում իջանք, վերջ, ստեղ խփեց, այն վերևեր կողմ խփեց, միացավ ճանապարհին, այսինքն դեպի Լեռնային Ղարաբաղ գնացող ճանապարհ։